Հիմա խոսամ իրական ճշմարտությունը իմանալու համար։ Ուրեմն երեք առավոտյան, առավոտ շուտ, ինձ մի հատ սկրինշոտ են ուղարկում։ Այդ սկրինշոտի մեջ Ալինայի նկարն է ու գրած է. Նիկոլը հողերը ծախեց։ Ես վերևի հատվածը չեմ կարդում, միանգամից ոնց կարա սենց բան լինի։ Ուրեմն էդի էջումս տեղադրում եմ, ես գիտեմ, որ գցենք ինքը Նիկոլա Պաշտ չի, կոնկրետ ես Նիկոլա Պաշտ եմ, ոչ մեկից չեմ վախենում, ոչ մի բանը չունեմ վախենալու, կոնկրետ հա, ես անձի պաշտում եմ, պաշտում եմ իրան, բայց ամենը առաջինը Աստված է, իմ ընտանիքը նոր ինքը, Աստված առաջինը նոր ինքը, որովհետև այդ մարդու բարի հոգությունը գիտեմ, այդ մարդուն մեծ մեծ սիրտը գիտեմ, որ ինչքան մեծ սիրտ է, ինչքան հայրենասեր է, ու չի սիրում թալանել, չի սիրում խաբեբայություն, չի սիրում այդ վերջը, ու տեղադրեցի մեջում, ես Ալինային այդ սկրինշոտը ուղարկեցի, ինքը համար էր ուղարկել ինձ շատ շուտ, էլի կոնֆլիկտ ունեցել ենք, այդ Լեննականի բաներով, որ ասել էր, ինքը ճիշտ է ասում, ուղղակի բաներ կա, որ ինքը ճիշտ է ասում, չափազանցրած տեսակով ասեմ, եղել եմ մարդ մեր հետ, որ ընդեղ եղել են հեղափոխության մասնակից տղերք, եղել են մարդիկ, որ հեղափոխությանը մասնակից չեն եղել, ուղղակի դրսից են եղել, այդ իմն ու իրա կոնֆլիկտի պատճառը գիտեն ինչումն է եղել, ուզեցել եմ միշտ հարթեցնել, բայց դա չի ստացվի, սիրելի ընկերներ, ես չիմանալով, որ այդ գրառումը ուրիշ տիպի է, գրե ինքը, ես ճիշտ եմ խոսում, ես կցնկնեշի, որ վախենում եմ ինչ-որ մեկից, իմ էջում տեղադրի, հետո սկրին ուղարկի իրան, տեսա, որ համարը ինքը ուղարկել է շատ շուտ այն թեմաներից, ասել էի, որ համարը կրկի զանգեմ, համարին զանգեցի, սիրելի ընկերներ, ինքը ասեց, ասի բարև, ասես բարև, ասի հայկն, ասեց ինչ հայկ, ասի կճանաչես, ասես չէ, ինչ հայկ, ասի Նազարյան, ասեց հա իմացա, ու ուտուց սկսավ ցավները տանը, ու սկսավ, դե ես էլ հայ տղա, ինչքան ինձի հասկացեք, էլի հայ տղա, ես ինչ պիտի ասեի, հայրենիք չեմ տվել, մենակ էն ա եղել, ճիշտ ասում, ասել եմ, որ ոտերիդ կջարդեմ, կամ մտե ոտերիդ կջարդեմ, եղել ա տենց բան, ես էդի չեմ ասում, չի եղել, վերջը դրա, հա, կնոջը ոչ վայել պահվասկա ցույց տվել, ես էլ էդի ասել եմ, համբերությանս բաժակ կլցվել ա, ուրեմն սիրելի ընկերներ, ինչը վերաբերվում ա այն, որ ես խարդախ եմ, որ ես խաբել եմ մարդկանց, որ ես զանգում եմ ինձի, ոնց որ անջատեմ, հա, սիրելի ընկերներ, որ ես խարդախ եմ, սփյուռքից խաբում եմ, ես իմինչ, ուրեմն ես գիտեի, քանի որ ես աջակցում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ի վնաս իրանց, մնացած մնացածներին, սասնած ռերին, ես իմ դե հանրապետականի բանին, ի վնաս իրանց, որ ես աջակցում եմ, ու ես ոչ մեկից չեմ վախենում, ու սենց ասեմ, սիրելի ընկերներ, ես ամեն ինչը ինձի ապահովագրել եմ, սենց վիդեոները պահել եմ, դմները պահել եմ, մեր անունով փոխանցումներ եղել ա, եղել ա, դրանք չեկերով, հատիկ առ հատիկ պահել եմ, ամեն մի ՀԴՄ կտրոնը, դաժե խանութ ա եղել, որ ես տեղից առևտուր էժան ա եղել, մի հատ լուցկու կարուկան, եղել ա օրինակի համար 10 դրամ, ինքը ինձի ՀԴՄ չի տվել, ես գնացել եմ առել եմ 15 դրամով, որ ինքը ինձի ՀԴՄ տա, որ այսօր ես խնդրի առաջ չկայում եմ, ուրեմն քանի որ այսօր արդեն մեկ օրը լրանում ա, որ ինքը կոնկրետ գրառում արել ինձ, զանգում էին ինձի, ամեն ինչ անում են, որ խոչընդոտ լինի, այս լայվը իմ ընկերների հետ, ես ճիշտը չասեմ, ճիշտ եմ ես ասում, խաբելու ընդհանրապես բան չունեմ, ուրեմն որտեղ իմ ասե, հա, ես ամեն ինչը պահում եմ մեր տանը, ամեն ինչը ՀԴՄ-ով բանով, ես առել եմ 15 դրամ, բայց ունեցել եմ ՀԴՄ, քանի որ էլի եմ կրկնում, ես սիրելի ընկերներ կներեք, էլ չեն անհանգստացնում ես, այս մեկը ընկերս էր, հա, ինչը վերաբերվում է այդ ՀԴՄ կտրոնները, սաղ ես պահել եմ, հիմա քանի որ արդեն
Sancho Jama yerevi la razzellatin, çigidem ye pa gararumare, ime jomelem gararumare. Yete vo inzi vostikanutyunits zang chem statse, vostikanutyunu mer tun tsanutyun chi ugarke, vostikanutyunits chen eke mer tun. Yes patrastvum em hima, kani vor yes artarem, makurem, yes yerekoyan ima huirer unem, esa kgan. Yerekoyan yes gnalu em vostikanutyun u vontsor irank nenz yes. Ես այդ սկրինը ցույց տամ, ասեմ ինձ մեղադրում են հանցանքի մեջ ու խնդրում եմ զբաղվեք այդ հարցերով։ Իրանք զբաղվեն, կգտնեն, չեն գտնի, այդ իրանց արդեն խնդիրն է, օրենքը աշխատում է բոլորի համար հավասար, եթե ես մեղավոր եմ, պատասխանատվություն պիտի կրեմ, եթե ինչ-որ մեկը իմ դեմ սխալ ցուցմունք է տվել, պատասխանատվություն պիտի կրի նաև նա ինքը։ Ուրեմն, քանի որ եղել է մեր մեջ խոսակցություն, որ ես չեմ գնացել, իրոքից անկեղծ զանգ եղել է, ես պայմանավորվել եմ, ես չեմ գնացել, քանի որ մինչև որ մենք պայմանավորվեցինք, դրանից հետո ինձի մեսենջերով տարբեր կողմերից գրեցին, Արարատի մարզից, տարբեր գյուղերից, տարբեր դաժե Արարատից, իրանց հարևանության կողքի շենքից, ուղղակի Facebook-ի ընկերներն են, իրանք խնդրեցին Հայկ ջան, ասին՝ դու մի արի, դու երեխա ունես, մի արի։ Ես ուզում էի հասկանայի, խի չգամ, դանակով ինձ կսպանեն, վիզս կկտրեն, ինչ կանեն, ու տենց, չերեզներով մի քիչ երկար խոսացինք, ուղղակի տղերքով ենք խոսացել, շատ բան չեմ մանրամասնում, պետք չէր իրոքից իմ իրանց մոտ գնալը, քանի որ ես ունեմ երեխա, իմ ընտանիքի մամա շատ թանկ է, ես տակ հաստատ բաներ չեմ անի։ Իսկ ինչը վերաբերվում է այն հարցին, որ ասում է ձեռները կեղտոտ, եսիմինչ, սիրելի ընկերներ, ես հող եմ մշակում, իմ ձեռքերը չէր լինելու մանիկյուր, պիդիկյուր, ես շատ իմանամ, քաղաքի տղու ձեռների նման, ես հող եմ մշակում, սաղուրը լարված համ հողերս եմ մշակում, համ ակտիվիստ եմ, համ մարդկանց միջնորդ եմ հանդիսանում, իրար ծանոթացնում եմ, մարդիկ օգնում են, ամեն խառը, ամեն գործել անում եմ ես իմ ընտանիքը պահելու համար, ես ոչ մեկի, փողի հաշվին ինձ ոչ պետք է, ոչ էլ ես կա դրա կարիք ունեմ, ես ունեմ ձեր ոտ, ես ունեմ իմ հողերը, հենա հողս արդեն 1000 մետր բամիա եմ արել, հետա կլիկը ծաղկի, ես իմ հարցերը կլուծեմ, ես այդ տեսակն եմ։ Եղել են ինձ, որ իմ Facebook-ի ընկերներից ինչ անում եմ, որ այս լայվը ընդհատվի, բայց չի լինելու տես բան, հաստատ անջատելու եմ, ուղղակի կխնդրեմ, թողեք մարդիկ իմանան իրականությունը, իրականությունը, սիրելի ընկերներից, հող եմ մշակում, իմ հող ու իմ բերք ու բարիքով, ինձ իմ Facebook-ի ընկերների ճաչատերն է գիտեն, դաժե անցած տարի գրում էին իրանց պամիդորը պետք, ես այդ պամիդորը տանում էի, հասցնում էի իրանց շենքի հայատը, հա, այտենց, մի քիչ ցածր գնով էի տալի, քանի որ իմ Facebook-ի ընկերն էր, բայց տալիս էի, ես հալալ քրտինքով ապրող մարդ եմ, իսկ ինչը վերաբերում է, որ ասում էին մեր գրից, ասել են ինչ-որ ինքը չի ծառա է, իրականում հա ես չեմ ծառա է, իրականում բարձագույն կրթությունը չունեմ, ասեմ ավելին, բարձագույն կրթություն չունեմ, նոր եմ տվել թղթերը սովորելու, հա, հասկացա, որ պետք է, էլի, պետք է կյանքում, հա, ես չեմ ծառայել, բայց մասնակցել եմ, նկարներ չեմ